Փաշինյանը համարում է, թե Թուրքիան կարող է օգնել, որ Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատվի։ Հավատում եք։ Հեռու եմ դրանից։ Իհարկե հավատում եմ։ Թուրքիան կարող է օգնել։ Դե չգիտեմ կօգնի թե չօգնի, բայց Փաշինյանը որ կարող է այդ անի, ես հավատում եմ։ Խաղաղությունը, այո, հավատում եմ։ Գիտեք ինչ, ես քաղաքականությունից հեռու եմ, բայց գիտեք, ամեն մարդ պիտի չզբաղվի քաղաքականությամբ։ Կարծիքը ուրիշ է, բայց քաղաքականությունը ուրիշ է։ Եթե նայեք, Ռուսաստանը կարող է փակ է, օգնել։ Վրաստանը փակ է, Իրանը փակ է, որտեղից ճանապարհ գտնենք, կարող եք ասել։ Թուրքիան կարող է օգնել, որ Ես Հայաստանի չգիտեմ, ու այդ Ադրբեջանի միջև քաղաքագետները թող որոշեն։ Թուրքիան կարող է նպաստի ինչ-որ, որովհետև Ադրբեջանը Իսրայելի կողմն է գնում ավելի շատ։ Քաղաքականությունը շատ վատ բան է ու ամեն մեկը չի կարա ճիշտ պատասխանել։ Ես ոչ մի բանին էլ չեմ հավատում, ցավոտ եմ, այս երկրի վրա ոչ մի բան էլ չեմ հավատում, ոչ մի բանի վրա։ Ամեն ով եկել է, ով եկել նստել, ով ինչ արել է, սաղ իրանք, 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 իրանք։ Ում մասին, կարող է ժողովրդի մասին է մտնում, Թուրքիան կարող է օգնել, որ Չէ, խաղաղություն։ չէ, համաձայն չեմ։ Իսկ ինչու է Փաշինյանը այդպես ասում։ Ինչ իմանամ։ Եթե Փաշինյանից հարցրեք, Փաշինյանը կիմանա, իր մտքերն ով է կարդում։ Երկխոսությունը միշտ կարևոր է։ Կարող է Ադրբեջանը եւ Թուրքիան համագործակցում են իրար հետ, մեկը մյուսից անկախ չի կարող լինել, բայց համենայն դեպս երկխոսությունը կարելի է։ Փաշինյանը միշտ ձգտում է թշնամու հետ էլ լինի համագործակցություն, միշտ խոսակցություն, միշտ երկխոսություն, որպեսզի պատերազմ չլինի։ Ժողովուրդը դա հասկանալու է վերջապես, թե չէ։ Այն Թուրքիան լրագրողները կարող է օգնել։ Կարող է, կարող է, նա կարող է Ալիևի վրա բանեցնել իր դիրքը ավելի բարձր է, քան Ալիևինը, կարող է։ Իսկ Փաշինյանի ամենամեծ Բայց գործն պատերազմի այ է։ ժամանակ, օրինակ, Ադրբեջանի Օգնեց, այո, այո, այդպես կարող է։ է օգնել, որ Կարող է, հիմա փոխվել է, ինքը չունի հիմա, Պարսկաստանով չի կարողանում շատ անցուդարձ անել, Իրան էլ, ամեն երկիր, որ մի բան օգնում է, ելնելով իր շահերից, շահն է խոսում։ Հիմա կարող է իր շահն այնպես լինի, որ մենք իրեն պետք գանք։ Այ դա է, հասկանում եք։ Փաշինյանը համարում է, թե Թուրքիան կարող է օգնել Ադրբեջանի հետ, որ խաղաղություն Կարող հաստատվի։ է Իրանը օգնի, Փաշինյանին օգնի, որ ավելի հարստանա, բայց մենք Հայաստանին ոչ մի բան չենք կարող անել։ Իսկ ինչու է Փաշինյանը այդպես ասում ժողովրդին։ Անուղեղ է, ինքը հայ չի։ Թուրքիան կյանքում չի օգնել, չի օգնել։ Առաջին դուշման Թուրքիան է, ոչ թե Ադրբեջանը։ Տեղյակ չեմ։ Թուրքիան կարող է օգնել, որ Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատվի։ Ամեն ինչ հնարավոր է։ Կարող է։ Կպատահի։ Թուրքիայի մասին Օրս մի քիչ։ Փաշինյանը համարում է, թե Թուրքիան կարող է օգնել։ Չեմ ուզում այդ անունը։ Փաշինյանը համարում է, թե Թուրքիան կարող է օգնել։ Բացառվում է, բացառվում է, ինչ խաղաղություն։ Թուրքիան չի օգնի։ Չէ, բացառվում է, Ադրբեջանն էլ, Թուրքիան էլ նույնն են, էլի, ինչ տարբերություն։ Չէ, դա տեղի չի ունենա։ Դրանք սաղավանջի վրա է խաբում է, ոչ մի բան։ Ինչու է Փաշինյանը այդպես ասում։ Դե որովհետև իրանց մարդն է, գործակալ է, բա ինչ ասի, իրանց մարդն է։ Բա բերել են, որ ավելի քանդի, էս ոչնչացնի սա։ Դրա, թե չէ, բացառվում է, չէ, Փաշինյանից լավ բան չի լինի, նա ոչնչացնում է ամեն ինչ։ Փաշինյանը համարում է, որ Թուրքիան կարող է օգնել Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատվի։ Թուրքիան։ Մեկը մյուսեն կակ, մեկը շեր, մեկը կակ։ Թուրքը ոնց կարա օգնի։ Իսկ ինչու է Փաշինյանը այդպես ասում։ Դա էլ ինքը կիմանա։